Բազմաթիվ տասներորդիներ սեպտեմբերի 1-ը դիմավորում են մեկ այլ այն ավագ դպրոցի հարկի տակ։ Ավագ դպրոցներան գալիս են արդեն նախկին միջնակարգ դպրոցներում սովորած տամրապնդելու և խորացված գիտելիքներ ստանալու համար։ Ալավերդու ավագ դպրոցներում էլ փորձում են արդարացնել այս կրթահամակարգում սովորել ցանկացող աշակերտների սպասելիքները։ Մոտ 20-25 համակարգիչ ենք ստացել դպրոցում, մինչև էդ էլ ունենք, այսինքն լավ կաբինետներ համակարգչային մենք ունենք, ապերատորները նորմալ աշխատում են։ Այս տարի գարնանը մեծ վերանորոգում է սկսվում դպրոցում, որովհետև ծրագիր կա այդպես, որ բոլոր ավագ դպրոցները պետք է վերանորոգվեն։ Ամբողջ դպրոցը ամբողջությամբ, ոչ թե մասնակի կոսմետիկ, այլ ամբողջությամբ պետք է վերանորոգվի։ Արդեն առաջի փուլ դասագրքերը Երևանից ստացել ենք 2 օր առաջ, գնացել ենք ստացել բերել, հիմա կտեսնենք ինչ թերություններ ունենք, էլի կաշխատենք, որ մինչև սեպտեմբերի 5-ը, 10-ը վերջացնենք։ Սրանով սակայն անելիքները չեն սահմանափակվում, դեռևս կայացման փուլում գտնվող այս կրթահամակարգում սովորող աշակերտը պետք է դպրոցն ավարտի բուհ ընդունվելու համար անհրաժեշտ գիտելիքներ ստացած։ Հիմա նոր բուհերի հետ կսկսենք աշխատել, որ մեկ քննությունով երեխան կարողանում է օրինակ պոլիտեխնիկ ընդունվել, ֆիզիկան և հայերենը արդեն դպրոցից է տանում։ Ավագ դպրոցում կարծում եմ ծնողներն էլ դժգոհ չեն, շատ կազմակերպված է մեր աշխատանքները։ Շատ անելիքներ ունենք դպրոցում, այնքան անելիքներ, որ վերացնենք ինքնուսույցը, այդ ռեպետիտորստվան վերացնենք ընդհանուր դպրոցում, եթե աշակերտը գալիս է ավագ դպրոց, միայն հումանիտար հոսք ինչ է, որ իրան պետք է, նա պետք է այնքան լավ ուսումնասիրի դարարկաները, ուսուցիչները պետք է այնքան դաբրասովիսնը տան, որ աշակերտ էլ պարապելու խնդիր չունենա։ Ավագ դպրոցում սովորող շատ աշակերտներ այնուամենայնիվ շարունակում են պարապել կրկնուսույցների մոտ, կրկնուսույցներն էլ հաճախ հենց իրենց ուսուցիչներն են։ Ստացվում է, որ այս կրթահամակարգի տված գիտելիքները աշակերտներին չեն բավարարում։ Այդ է պատճառը, որ ծնողների միստ վարձանգված թերահավատ է այս կրթահամակարգի նկատմամբ և գերադասում է, որ երեխան 3 տարի ավելի դպրոց գնալու փոխարեն միջնակարգ մասնագիտական կրթություն ստանա ուսումնական այլ հաստատությունում։ Ավագ դպրոցի կրթահամակարգն էլ ընտրում են նրանք, ովքեր հետագայում իրենց կրթությունը շարունակելու են բուհերում։ Այն ժամանակ, երբ որ իմացա, որ արդեն ավագ դպրոց ենք գնալու, այն ժամանակվան ձեզ որոշել էի, որ ավագ դպրոց ու վերջ, ոչ մի քոլեջ, որովհետև նախևառա չեմ ուզում կտրվել դպրոցից, իմ ընկերներից, մեր դասարանից շատերը գնացել են տարբեր, չգիտեմ, քոլեջներ, բուհեր, բայց ես ընտրեցի ավագ դպրոց ու չեմ զղջում դրա համար։ Քանի որ այս դպրոցում եմ սովորել, ծանոթ եմ բոլոր ուսուցիչներին եւ գիտեմ, որ նրանք շատ լավ մասնագետներ են։ Դրա համար որոշում կայացեցի, որ պետք է շարունակեմ իմ հարազատ դպրոցում, եւ քանի որ շատ եմ սիրում բնագիտական առարկաները, բնագիտական հոսքում։ Եթե կարողանամ սովորել առանց որևէ կրկնուսույցի օգնությամբ, այսինքն դպրոցի դասատուների միջոցով, ապա իհարկե չեմ գնա կրկնուսույցի մոտ։ Ալավերդու համար 5 ավագ դպրոցում աշակերտները սովորում են բնագիտական ու հումանիտար հոսքերում։ Վերջինս գերադասող աշակերտների թիվը զգալիորեն մեծ է մյուսից։ Նույն պատկերն է նաև Սայատնովայի անվան համար 8 ավագ դպրոցում։ Դե մենք հումանիտար ենք, առարկաները խորացված անցնում ենք հայոց լեզուն, պատմությունը, գրականությունը, դրանք ավելի խորացված ենք անցնում, այն մնացածը նորմալ։ Որոշել եմ գնամ Գերմանիա ու շարունակեմ կրթությունս այնտեղ եւ իհարկե վերադառնալու հույսով։ Գերմանիան եմ պարապում, որովհետեւ գերմանիան դպրոցում չեմ անցել, իսկ այլ առարկաներ ինձ թվում է կարիք չկա, որովհետեւ դպրոցում ստանում ենք այն գիտելիքները, ինչ որ մեզ պետք են բուհի համար։ Համարուտ ավագ դպրոցի տնորեն Ալվարդ Բաբայանի կարծիքով ավագ դպրոցում պետք է սովորեն բացառապես ուժեղ կարողություններ ունեցող աշակերտները, հակառակ դեպքում կունենանք միջակ բժիշկներ, իրավաբաններ, ուսուցիչներ եւ այլն։ Թող դառնա հյուսն։ Ասում է արհեստավորը մինչև ճաշնա սոված։ Ասում է արհեստը ոսկե բիլազուկ է։ Հա, ավ այն պարուս Սևակն ասում է լավելին էլ հմուտ դարբին քան ոսկերիչ։ Մի լավ է իմանալ մի բան հիմնավոր, քան թե բոլոր բան բոլորն էլ, քան թե մի քանի բան բոլորն էլ թերի։ Այսպես ասած, ինչ էլ ուզում է լինի, որակյալն է պետք, մրցունակը։ Ավելի լավ է լինի ուժեղ, հյուսն լավ որակյալ, դորներ ու պատուհաններ պատրաստող, տեղադրող, պահանջարկ շատ կա, կահույքագործ, քան թե մի չինի ցածր իրավաբան, որը երբեք չկարողանա որևէ անմեղ մարդու անգամ պաշտպանի դատարանում։ Ալվարդ Բաբայանը մտահոգված է մի խնդրով եւս. աշակերտներն այսօր չեն ցանկանում ուսուցիչ դառնալ։ Քիմիայից ու կենսաբանությունից խորացված գիտելիքներ ունեցող աշակերտն օրինակ ուզում է ոչ թե ուսուցիչ, այլ բժիշկ դառնալ։ Տնորենը սա պայմանավորում է ուսուցիչների ցածր աշխատավարձ ստանալու հանգամանքով։
Այսքան եթե վարձատրվի այս ձևով գնա, ուսուցիչ չեն գտնի, արդեն չկա։ Ֆիզիկայի մասնագետ չկա։ Ակնեի դպրոցում իմ ուսուցիչներից ներառական կրթության ֆիզիկայի մասնագետ այնտեղ ինչ որ դաստիարակի գործ է կատարում, հա, կոնտրոլ լսել եմ, հա թույլ կտամ շաբաթվա 2 օրը գնա, ֆիզիկայի մասնագետ չկա։ Տաթևիկ Ջուրյան, Գևոր Քոչինյան, Լուրեր